Կասկադի հարևանությամբ տեղակայված բեմում Սիրահայերի երաժշտական փառատոնի շրջանակներում առաջին ելույթ ունեցավ Նուր խումբը, որը ստեղծվել է մի խումբ սիրահայ երաժիշտների կողմից մոտ 2 ամիս առաջ. Բոլոր նվագողները Սիրիայում ինչ որ հանրաձանոտ երաժիշտներ են, բոլորն էլ, որ արդեն տեղափոխվել են Հայաստան. Խումբի առաջին ելույթը ունեցել էր մի 1.5 ամիսներ առաջ, եւ այդտեղ իր հաջողությունը գտնելուց վերջ մեզ էս առաջարկը եկավ, որ մենք այսպես ինչ որ համերգ նվագենք. Ուզում եք մեր տղաներին ծանոթացնեմ ձեզ, Տղեկ ջան, մոտեցեք, արի, Շանթան Ելյանը ջութակահար, Մհեր Գևորգյանը դրամս, Վարան Գրուդյանը բաս գիտար, Խաժակ Խաչիկյանը լիդ գիտար եւ ես Սարգիս Ատամյան կիբորդս։ Երաժշտական առաջին փառատոնը, որը կազմակերպել էր ՄԱԿ-ի փախստականների հայաստանյան գրասենյակը, հնարավոր է շարունակական բնույթ կրի, նշեցին կազմակերպիչները։ Նրանց խոսքով փառատոնի նպատակն է օգնել սիրահայ երաժիշտներին իրենց տեղը գտնել Հայաստանում, մասնավորապես երաժշտության ոլորտում։ ՄԱԿ-ի փախստականների հայաստանյան գրասենյակի արտաքին կապերի համակարգող Անահիտ Հայրապետյանը մեզ հետ զրույցում կարծիք հայտնեց, որ այժմ Հայաստանում գտնվող 10,000 սիրահայերից 5,000-ը տաղանդավոր է։ Ձերքի, թե ձերներեցության, թե լինի գիտության մեջ, թե արվեստում, երաժշտության մեջ և սպորտում։ Մենք արդեն ունեցել ենք բասկետբոլի խաղ, աննախադեպ տեսակի մեջ, հիմա սա է։ Մենք տեսնում ենք, որ այ օգնություն պետք է նրանց, այդ փոքրիկ օգնությունն էլ, որ ստանում են, կաստապատիկ նրանք հետ են վերադարձնում, թարմացնում մեր ազգը, նոր շունչ բերում, հայրենիքը ծաղկացնում, իրանք ես համա մեծ հարստություն է, ոչ մի մեծ նվիրություն։ Հայաստան եկած Հովիկ Կեշիշյանը Հալեպում ստացել է երաժշտական կրթություն, դաշնակահար է, այնուհետև ռոք խումբ է ստեղծել։ Սիրահայերի փառատոնին Հովիկը կատարեց երգ Շարլ Ազնավուրի երգացանկից, երգելիս ծնողներին էր հիշում, կարոտում է։ Այս երգը մեն երգեցի, անգերծ ասած, որ իմ ծնողքին մտածեի, որտեվ դեր իմ ծնողքը Հալեպում ապրում։ Կարոտում եք։ Եվ ես այս երգը կնվիրեմ իրենց, ուրախ եմ, որ այսօր հոսեմ, ուրախ եմ, որ Հայաստանի մեջ եմ, ուսամ ավակայան շատ ավելի լավ և ավելի ծրագան հեպքեր կբադային մեզի։ Իսկ դուք երգի չեք մասնակցել։ Այո։ Ավարտել եք որտեղ։ Հաշնամուրի 10-10-ներու գնացել եմ երաժշտանոց, և Հալեպի մեջ ռոք խումբ ունեի, անցնական երգեր ունիմ գրած ռոք ոլորտին մեջ, և իմ առաջին գրած երգս Երևանի մասին է, անունը Մետրոպոլ է Երևանը։ Համերգին ելույթ ունեցավ Սոֆի Դևոյանի հոգու և բարի թատրոնը, նաև ՄԱԿ-ի փախստականների հայաստանյան գրասենյակի ազգային հետևորդ հայ երգչուհի Զարուհի Բաբայանը։ Հայերը շատ լավ և քաջ ծանոթ են հայաստանյան մշակույթին և առհասարակ հայ մշակույթին, և այսօր մենք փորձել ենք այսպես մեր աշխատանքը, նրանց աշխատանքը ներկայացնել մեկ բեմում, և այս ամենը բնականաբար ունի իր ավելի լուրջ և մեծ խորհուրդը։ Մենք ուզում ենք, որպեսզի այս պարագայում երաժշտությունը ևս մեկ անգամ կապի մեզ բոլորիս։